Սիրում եմ դեկտեմբեր ամիսը, որովհետև ինձ համար հաշվետվության ամիս է։ Բավականին երկար տարիներ է, որ քայլում եմ Աստծո ճանապարհի մեջ, և ամեն անգամ, երբ որ մտնում ենք դեկտեմբեր ամիսը, ես իմ անձը, իմ ողջ էությունը մեծ քննություն եմ անցկացնում, մեծ քննություն եմ տալիս ինքս իմ առջև, իմ խղճի առջև, իմ խղճմտանքի առջև։ Այս քննությունը նրա համար է, որ ես հասկանամ ամբողջ մի տարի ինչ է փոխվել իմ մեջ։ Ես չեմ հաշվում իմ ֆինանսական վիճակները, չեմ հաշվում մյուս բաները, այսպես ասած, достижения-ները, ռուսերեն բառը եկավ, չգիտեմ ինչու։ Ես ավելի շատ քննարկում եմ իմ մեջ հոգևոր ինչ փոփոխություններ է տեղի ունեցել, քանի որ բոլորս գիտենք, որ պետք է ադամական մարդուց ազատագրվենք և մեր մեջ մեծանա քրիստոսանման մարդը, այսինքն նոր մարդը, որը որ կմտնի, կժառանգի երկնային արքայությունը։ Եվ ես ամեն անգամ, ամեն տարի դեկտեմբեր ամբողջ ամիսը ինքս իմ մեջ քննում եմ, քննարկում եմ, քննություն եմ տալիս ինքս ինձ, արդյոք ինչ եմ արել, ինչ է փոխվել։ Ասեմ ձեզ, առանց մեր համաձայնության Սուրբ Հոգին ոչ մեկիս ուժով չի փոխում։ Սուրբ Հոգին մեր մեջ ցույց է տալիս ադամական մարդուն, այն սխալ մարդուն, և մենք հոժարակամ հրաժարվում ենք, և Տերը սկսում է մեզ փոխել։ Եղեք օրհնված։